Ողջույն, Սիրուններ ջան։ Այնպես ուրախ եմ, երեք ուրեմն բոքսն եմ ստացել, երկրորդ գլոսի բոքսը, գեղեցկության բոքսերից մեկը, ինչ է իրենից ներկայացնում, երկու խոսքով այսպես արագ ասեմ, իսկով չգիտի կամ ուզում ա տեսնել, թե առաջին բոքսի ժամանակ ինչ էի նվեր ստացել, առաջարկում եմ, ներքևում կթողնեմ մեկնաբանությունների բաժնում կամ այդ մի խոսքով ներքևում կթողնեմ, կարող եք անցնել հողումով եւ տեսնել, թե ինչ էր իրենից ներկայացնում, ինչ էր իր մեջ պարունակում։ Ուրեմն ամսական մուծում ենք ինչ որ գումար եւ ստանում ենք 5, 7, 9 նայած որ բոքս ինչ է առաջարկում, ինչ գնային սանդղակով, ինչպիսի նյութեր ստանում ենք գեղեցկության դեմքի խնամքի վերաբերյալ, մազերի, մարմնի խնամքի վերաբերյալ նյութեր։ Հիմա ուրեմն առաջին բոքսը ես ստացել եմ գոհ էի, ճիշտ ասած, մինչև հիմա օգտագործում եմ այն ինչ որ ստացել էի, բոլորն էլ լավն էին։ Հիմա երեք ստացել եմ երկրորդը, այսինքն օգոստոս ամսվա համար նախատեսված բոքսը երեք եմ ստացել, չեմ բացել, բայց էլի անհամբերությամբ սպասում եմ, ահա սա գլոսի բոքս, չեմ բացել, անհամբերությամբ սպասում եմ, թե երբ պետք է բացեմ եւ տեսնեմ, թե ինչ հետաքրքիր ինչ որ մի բան կա, թե չկա։ Մի խոսքով, միասին բացենք հիմա, համել տեսնենք ինչ կա։ Ահա այսպես գնացինք։ Դա-դա-դա-դամ։ Իդեպ արդեն իրենց սայթում տեսել եմ, իրենց 10 տարվան վերաբերվող բոքսա լինելու սա։ Ինձ թվում է հետաքրքիր պետք է լինի, ահա այսպիսի գլոսի բոքս 10 տարի, ինձ թվում է հետաքրքիր է, մի խոսքով հիմա տեսնենք ինչ է։ Իդեպ մի բան էլ ասեմ, ուրեմն այսպիսի բան գոյությունը, երբ որ գրանցվում ես, այնտեղ կոդ են տալիս, կոչվում է կոդ պաղենաշ, մեր Քրիստինեն ինձ ուզում է խանգարի, ոչինչ ուշադրություն չեն դարձնում այդ ձայների վրա, կոդ պաղենաժա կոչվում, շարունակեմ, ես այդ կոդը կթողնեմ, դա այդ կոդն էլ կթողնեմ ներքևում, կարող եք վերցնել, օգտվել, եթե ցանկանաք գրանցվել եւ դուք ինքներդ էլ պատվիրել, առաջին բոքսը ձեռք կբերեք 5 եվրո, չէ, 5 եվրո զեղչով, մի խոսքով կթողնեմ, կարող եք ձեռք բերել։ Իդեպ կա նաև, ու երբ գոյություն ունի 3 ամսվա, 6 ամսվա, 12 ամսվա կտրվածքով բաժանորդագրումներ, կարող եք ընտրել, որը ցանկանում եք, եւ որ պահին էլ ցանկանաք չեղյալ հայտարել այդ բաժանորդագրումը, կարող եք այնտեղ-տեղ կա նշել եւ հրաժարվել։ Մի խոսքով, այսքանը կոդեր ուրեմն թողնեմ ներքևում, բայց եթե իրենց սայթ մտնեք, ընթացքում հետաքրքիր առաջարկներ են լինում, ասենք էդիցիոն տվյալ տեսականու, ոնց որ վերջը կամ այ տալ լինելու եւ վերջը, մի խոսքով շատ հետաքրքիր առաջարկներ են լինում, նոր տարվա հետ կապված էլ մեծ նոր տարվա բոքս են ունենում, մի խոսքով դա հետո, հիմա շատ-շատ կան իհարկե բոքսեր, ես ընտրել եմ գլոսի բոքսը, փորձել 3 ամսվա բաժանորդագրում եմ վերցրել, տեսնենք հետագայում կերկարացնեմ, թե ոչ, համենայն դեպս առաջինից շատ գոհ էի։ Ուրեմն այսպես բացեցի, բոքսը հանեցի մեջից, հետը կա նաև այսպիսի նվեր քարտեր, 20% քարտ, ահա այս խանութից, եթե ուզենամ հետագայում օգտվեմ, կարող եմ օգտվել, 20 եվրոյի նվեր քարտ կենթանիներին խանութից, կենթանիների համար կերակուր բան, այդպես իրենց կերեր գնելիս, այսպիսի քարտեր 5 եվրոյի, որ ասում էի կոդեր է լինում, կոդ պաղենաժ, ահա այսպիսի, այսպիսի քարտեր, որ կարող ես նվիրել ընկերներիդ, ով ցանկանում է օգտվել այս բոքսերից, կոդը վրան գրես եւ նվիրես նրանց, ահա սա ինձ համար էլ է, մի քիչ ես էլ չգիտեի, ինձ համար էլ է, ճիշտ ասած, նորություն, դրա համար էսպես միասին ենք ամեն ինչը բացում։ Լավ, սա ուրեմն այսպես նվեր քարտերն էին, հիմա անցնենք բոքսին, բոքսը բացենք, տեսնենք մեզ ինչ է սպասում այնտեղ։ Բոքսը այսպիսին էր, ինչպես տեսանք, բացում ենք մեջը, ինչպես միշտ, յուրահատուկ փաթեթավորում, յուրահատուկ իրենց մոտեցումը, մի խոսքով
այսպես բացում ենք։ Իհարկե հենց առաջի հենց սկիզբը դրված է լինում կատալոգը, թե իրենք մեզ ինչ են ուղարկել և ինչ է պարունակում մեր բոքսը։ Հիմա ես ծանոթանամ, որպեսզի ավելի հեշտ լինի։ Հա, այսպես կատալոգի մեջ ցույց տամ, ներկայացնում է, թե ինչ նյութեր են, որ ինչի համար է և իհարկե խանութում իրենց արժեքը ինչքան է։ Ինչպես միշտ ահա այսպես հետաքրքիր թիթիզմիկիս այսպես բաներով ուղարկում են իրենց բոքսը, անցյալ անգամ էլ էր այդպես։ Առաջինը, որ վերցնում եմ, հենց սա է, ուրեմն լույլ դու կոկո, ուրեմն մարմնի կատ, ճամփորդության համար նախատեսված, այսպես ոչ շատ մեջ ֆորմատով, 50 մմ, պետք է որ լավ լինի, որովհետև գիտեմ շատ շատերն են օգտվում, ահա, արժեքը 1.50 եվրո սրա։ Մյուսը հասայա, հիմա բացեմ, տեսնենք իրենից ինչ է ներկայացնում։ 13.50 արժե, նրա գինը 13 եվրո 50 սանտիմ է, նախատեսված է ուրեմն շրթունքների և այտերի համար, հետաքրքիր է, գիտեք, հիմա փորձեմ բացել։ Ֆիրման MAC Beauty ֆիրման է, այսպես պահեմ, կամ այսպես որպեսզի տեսնեք, MAC Beauty ֆիրման է, ինքս այսպես շատ փոքր, բայց պետք է որ լավը լինի, որ այս փոքր ինքը այս չափսը արժե 13 եվրո և 50 սանտիմ։ Փակ է ինքը, հիմա բացեմ, այսպես փակ է, հիմա բացեմ, մի փոքր, ոյ, շատ է կավ երևի, ինքը կարմիր ավելի շուտ, պետք է զգուշ լինեին։ Ահա այս գույնի, կալիա և շրթնեք, բայց շատ լավն էր, շատ հաճելի, տեսեք երանգա թեթև տալիս, այտերի համար նախատեսված, կամ էլ կարող ենք որպես շրթներ կիրեն օգտագործել, կարելի է փորձել, առաջ անգամ եմ ճիշտն ասած այսպիսի կրեմային այսպիսի բան ձեռքբերում կա ունենում, այտերի համար նախատեսված, կփորձեմ, հետագայում կարծիքս կասեմ։ Սա այդպես, հաջորդը, ես հաջորդը ուրեմն Elemis ֆիրմայի Procollagen Marine Procollagen շարքից է, 15 մմ, դեմքի համար, գալիս եմ Քրիստիան, դեմքի համար նախատեսված, ահա այսպիսի կրեմա, ինքը էլի ճամփորդային ֆորմատի, արժեքը այս 15 մմ, ինչպես գիտենք Elemis-ը ինքը անգլիական ֆիրմա է, անգլիական ընկերություն է և ինքը բավականին թանկ արժե նրա պրոդուկտները, մի խոսքով Elemis կփորձեմ, խոնավեցնող ինքը կրեմա, կփորձեմ համել տարիքային, կփորձեմ կասեմ ինչպիսին է, գոհեմ թե ոչ, էլի այսպես ճամփորդային ֆորմատի։ Մյուսը սա է, կուտիկուլաների համար նախատեսված այսպիսի յուղ, որի արժեքը 16 եվրո է, 15 եվրո 95 սանտիմ։ Պետք է որ լավ լինի, եթե այս գինն արժե, չգիտեմ, էլի կփորձեմ ընթացքում, անմիջապես իհարկե վիդյոն չեմ տեղադրի, մի երկոր կսպասեմ, կփորձեմ, կօգտագործեմ, հետո ձեզ կարծիքս կասեմ։ Եվ իհարկե վերջինը, 28 եվրո արժե սա, այս ստվերաներկերի փոքր տուփիկը, Steve Laurent ֆիրմանա, այսպես պահեմ, տեսեք, Steve Laurent, չգիտեմ ստացվում է կարդալ, թե ոչ, հիմա բացեմ գույները, տեսնենք ինչ գույներ են, վաո, ես չէի սպասում սենց, բայց շատ հետաքրքիր ու շատ անուշ գույներ են, ես իդեպ այս գույներ չունեի, ճիշտ չունեի, բայց կարելի է փորձել, հլը տեսեք ինչ հետաքրքիր անուշ գույներ են, կարելի է փորձել, շատ դուրս եկավ, ու և սրա արժեքը 27 եվրո է, արդեն ասեցի,
անպայման չէ, հետագայում կփորձեմ եւ ձեզ հետ կկիսվեմ արդյունքի հետ։ Հələ նայեք ինչ երանգներ են, ես ուղակի շատ գոհեմ ու հիացած եմ այս երանգներից։ Մեկ րոպե։ Հələ նայեք ինչ երանգներ են, չգիտեմ լուսավորությունը թույլ տալիս է թե ոչ, բայց միած շատ հիանալի երանգներ, շատ հիանալի գույն է։ Խոսք եմ տալիս ընթացքում մեկ այլ ուրիշ օր միասին դիմահարդարում կանենք այս երանգներից, ինչ որ մեկով կփորձենք եւ դուք ինքներդ էլ կտեսնեք, թե ինչպիսին էր արդյունքը։ Մի խոսքով, շատ լավն էր։ Ուրեմն այս ամսվա նվերներ, ուրեմն սա էլ կուտիկուլաների համար նախատեսված այս ստվերաներկի հավաքածում, որը շատ լավն էր, սուպեր, սա կամ շրթներ, կամ էլ այտերի համար նախատեսված էսպեսի բաներ, ուրեմն սա Elemis ֆիրմայի Pro Collagen շարքին էր պատկանում, բավականին Elemis-ը թանկարժեք ֆիրմայի է, եթե տեղեր չեք կարող տեսնել ինտերնետում, եւ սա էլ էսպես մարմնի կաթ ճամփորդության, սա այս երկուսը ճամփորդական, մյուսները իրենց ֆորմատի։ Հա, եկա ամբրծամ, ահա այսպես էլ ցույց տամ, տեսեք գներն էլ էստեղ ներկայացվում է, թե որ ապրանքանիշը ինչ արժեր։ Մի խոսքով էսպես ինքը ընդհանուր առմամբ ավելի քան 80-90-ից եւ ավել արժեք ունեին այս ապրանքանիշերը, որոնք ստացանք։ Մի խոսքով, ահա այսքանն է։ Ես որ գոհ էի, համել բաներ կար, որ չունեի կամ կուզեի օգտագործեի։ Մի խոսքով, խնամ, հուսով եմ հետաքրքիր էր։ Նորից եմ ասում, կոդը կթողնեմ, եթե ցանկություն կունենաք հետագա բոքսերին կամ թե կուզենք այս մեկին գրանցվելու եւ ձեռք բերելու, կարող եք գրանցվել, ձեռք բերել։ Մի խոսքով, այսքանը լավ եղեք, կհանդիպենք։